Argavan ni chanapar armaviz tepi Argavan hunisi 17-na chanapar pak ten kej jam espes kahnas vichakum spasum ek miche vov gitim chanapar pak a anxelkutyan patcharov antirutyan antier vostikanatyan patcharov es Hayastani vostikan akademiyum zrustalen partadir sovrasmen vor chanapar meshte piti zrusta khestukelu zeva tsavatanem Մի հատ տեղ եք բացել ավտոների համար։ Երկու տեղ բացեք, այսքան ոստիկան կա։ Պարապ կանացեք, երկու տեղ բացեք նայեք։ Ոյ տեր, այս ինչ անխելք եք այմար։ Ինչի տեղ չեք բացել, այսքան մի ավտո կա, միչե մուսալեր ճարաբար փակեր եք, ցավը տանեք։ Երկու ավտոով նայեք ստուկեք։ Եսի բացեք երկու ավտոով նայեք։ Այսքան պարապ ոստիկան կա։ Բացեք երկու տեղով նայեք, այսքան ոստիկան կա։ Այսքան ոստիկան ինչ է կարոստեք։ Մենք գործ ունեք ընտանիք ունեք։ Քեր կողտո գործեք։ Մի ժամ ու կեսը կանացեք։